Այսօր երեք շաբթի օգոստոս 23 մենք կգտնվենք Ադրբեջանի Հանրապետության հիվանդության արչեվը եւ հասաթուլի թիմած բժիշկ Վաղարշակ Փիլոսյանը մեր հետ է դոկտոր Գրնակ ասել մեր հերոստատի դոնորուն թե ինչու հասաթուլի թիմեցիք Ուժան մեր նպատակը Ամերիկայի կառավարության ուշադրությունը ամենացավոտ տեղի վրա բերել է, որ այսօր վիճակում հայտնվել Արցախը եւ Հայաստանը։ Կրկնում եմ, ամերիկահայության գլխավոր նպատակը եւ այսօրվա իմ հացատուլը մի նպատակ ունի, ինչպես գազանին սանձելու կարողություն ունեցող Ամերիկայի միացյալ նահանգների ուշադրությունը բերենք մեր ցավոտ հարցերի վրա։ Միլիոնանոց գաղութը պետք է շարժվի։ Բոլոր կուսակցությունների կազմակերպությունների նաև այսպիսի միջոցառումներով Ամերիկայի ուշադրությունը բերենք գազանին զսպելու համար։ Ունակ է, բայց այսօրվա վիճակով Թուրքիան եւ Ադրբեջանը արհամարում են Ամերիկայի բոլոր որոշումներ եւ Ամերիկան հանդուրժում է։ Ոտքի հայ ժողովուրդ, շնորհակալություն բոլոր այն մասնագից ընկերներուն, որոնք մաս կազմեցին համահայկական արտագարտ իրավիճակներու կոմիտեի աշխատանքներուն, որ նաև ծրագրած է նոյեմբերի 18-ի գիրագի օրվա մեծ ցույցը, փողոքի ցույցը, եթե Ամերիկա հայ այսօր չի խոսում Վուդրո Վիլսոնի իրավարար վճռից, չի խոսում Լենին Աթաթուրք պայմանագրից, չի խոսում 907 Բանաձևի կիրառումից, նա դավաճան է։ Բարձրաձայնենք, սրանք բոլոր ամերիկյան որոշումներ են, մենք պիտի Ամերիկային խնդրենք, պարտադրենք, աղաչենք, ստիպենք, համոզենք, որ ինքը իր որոշումները կատարի։ 907 Ամերիկան որոշել է Հայաստանի շրջափակումը վերացնել, եթե դա չարեց Թուրքիան եւ Ադրբեջանը, ինքը պիտի նրան օգնություն ցույց չդա։ 21 տարի ամեն պրեզիդենտ հունվարի 1-ին Չեղյալի համարում սա, մինչև դեկտեմբերի 31-ը հաջորդ տարի նույնը կրվում է։ Սա ամերիկյան չի։ Ամերիկան ինքը հավաճանում է իր սկզբունքներին։ Ամերիկահայեր բոլոր կանալներով, բոլոր ճանապարհներով, անկայ է, դաշնակ է, հնչակ է, ռամկավար է, National Security NS-ն է, հասարակական կազմակերպություններն է, զարթնեք Հայաստանի եւ Արցախի քրկությունը հայ զինվորի եւ սպյուրքի ձեռքում է։ Ուրեմն ստացվել այնպես, որ Ամերիկան ունի բանաձև 907-ը, որով պիտի Հայաստանը շրջափակումից դուրս բերի, ինքը չի քննում դա, մենք ընդած քննում ենք մեղրի միջանց, այսպիսի անտրամաբանական, անհերատես ոչ ամերիկյան մոտեցում, ես մի քիչ արագ խոսեցի կներես, դժվար է պատկերացնել։ Ամերիկան պիտի հարգի 907-ը բանաձևը, ինքն է ընդունել։ Կոմունիկացիաները պետք է բացել, Հայաստանը 31 տարվա շրջափակումից պետք է հանել։ Ժամանակն է, որ մենք վերականգնենք Ամերիկայի ակտիվիզմը եւ massայապար մասնակցին սեպտեմբերի 18-ի գիրագի օրվա փողոքի հանրահավաքին, որ մեր հզոր ցայնը բարձրացնենք, որպեսզի Ադրբեջանը չիմանա, որ սպիրկը մահակունի մեջ մտած է։ Ճշմարտության հետ հարազատ լինելը ուժի հիմքն է։ Ամերիկայի պես երկրում ունենանք այսպիսի որոշումներ, որ Ամերիկայի կառավարությունն արել է, եւ մենք պարտադրելու, հիշեցնելու, կատարելու քայլ չկատարենք, սա դավաճանություն է։ Սեպտեմբերի 18 պարտ կկատարի խաղաղ ճանապարհով, տեսնեմ, որ մենք կանք ազգի 80% երկրում չի, 80%-ի կշիրը շատ ավելի մեծ է, քան թե 20%-ի տված զինվորների քանակը։ Զինվորագրվեք հայ դատին բոլոր ճանապարհներով։